առաջնորդ դեր շահի եպիսկոպոս Փանոսյան, Փարեջան առաջնորդ Իպանանի Հայոց, Քեր հարգելի դեր Սևուկ Վարդապետ Գարաբեդյան, ներկայացուցիչ Հայ Կաթողիկե Պատրիարքության, արժանավադիվ հայրեր, Արաքինազարդ քույրեր, Սեթահոգեր Իպանանի շրջանի վարիչմարմի Ատենապետ, դեր և դիգին ընկեր Գիրագոս Թյունջյան և հարգարժան անդամներ, Հոգեն Պենմենի Ատենապետ և Բերութի քաղաքապետարանի անդամ, դեր և դիգին Արամ Մալյան, ինչպես նաև գրթական, մարզական, պարեսիրական, մշակութային միություններում ներկայացուցիչներ, մամուլի ներկայացուցիչներ, սիրելի ծնողներ, նոր սերունդի բարեկամներ, բարի եկածեք. Նոր սերունդ մշակութային միության, նոր սերունդ մշակութային միության, հայենք մենք ելույթը ամբողջապես նվիրված է Հայոց բանակին, նվիրված է մեր բոլոր հերոսներուն և նահատակներուն, հայենք մենք և բոլոր պատրաստ և գամավոր զինվորակրիարներն ենք մեր աննման հայրենիքին, պահապաններն ենք անոր սահմաններուն և նախանցախնդիր դերերն ենք անոր անվտանգության։ Հայենք մենք հանդուկն և խրողտ, բարձր ու խիզախ Արարատ լերանդման։ Այսօր դուդուգի լացագումած գշրույթներու փոխարեն, բիդի հնչեն դհոլն զուրնան։ Արեք բարախումպի յուրաքանչյուր անդամ ամենափոքրեն մինչև ամենամեծը, որպես վերագրողի թոռներ ու ձորեր, ուսուսի, ցերկ-ցերկի, ոտքի և գրունգի հարվածներով անգամը ևս պիտի փաստեն, որ հայերը չեն խոնարհիր, որ քաջերը չեն խոնարհիր։ Խրամատներու եդին գանքնած հայ զինվորը, հայրենիքը և սպիրկը իրենց արժանի ապտակը դվին Սուլթաններուն, Էրդողաններուն և Ալիևներուն։ Հագարակ ամեն տեսակի դժվարություններուն, հալածանքներուն մենք ապրեցանք և պիտի ապրինք մեր կամքով, մեր հավատքով, մեր մշակույթով, որովհետև հայեր մենք։ Ահավասիք այս է այսօրվա ելույթի գլխավոր պատգամը։ Մասնահատուկ շնորհակալություն ուզեմ հայտնել Արեք Բարախումբի գեղարվեստական ղեկավար, լիբանանցի, լիբանանահայ, խոստումնալից արվեստագետ Շահե Դեմիրճյանին, որում շանթերին շնորհին քիչ ետ պիտի վայելեք Արեք Բարախումբը ողջովին նոր թիմակիցով և հայտանքով։ Շնորհակալություն բոլոր այն ապահովներուն, հաստատություններուն, որոնք նյութական թե փառոյական աջակցությամբ նպաստեցին ելույթի հաջողությանը։ Ինչպես նաև շնորհակալություն ձեզի սիրելի ծնողներ, որ ձեր զավակները վստահեցաք նոր սերունդ մշակութային միության և այժմ պիտի վայելեք զանոնք հեմին վրա։ Մասալ խեր, هالحفلة نهديها لحمات الأوطان لجيشنا القوي اللي ما بينهز نهديها لجميع أبطال وشهداء وطننا لبنان ووطننا الأم أرمينيا أرمن نحنا وكرامتنا وشجاعتنا وعزة نفسنا تجي قبل كل اعتبارات تانية وبتضلنا عالية ومقدسة مثل جبل صنيق الشامخ وجبل أرارات الراسخ بأعماق تاريخ البشرية. اليوم بدل ما تبكينا نغمات دودوق الحزينة بدنا نرقص وندبك على ألحان الطبل والمزمار ورح نستمتع لوحات استعراضية اللي رح تقدمها أعضاء فرقة أريك اللي هني أحفاد وأولاد أحفاد الناجين من مجزرة الأرمن وبرقصاتهم وهيصاتهم رح يبرهنوا إنه الأبطال ما بيركعوا. جيشنا اللبناني
اللي عم بيدافع ايد الارهاب، اللي عم بتطال بجهودنا وضيعنا، وابناء ارمينيا اللي واقفين بالخنادق ليل نهار، هني احسن جواب للارهابيين، هني احسن جواب لمين اردوغان والياف. ارمن نحن ومكتوب عجبيننا الحياه النضال والاستمراريه، ورح نستمر ورح نستمر بالرغم من كل المصاعب والمآسي، وهيدي هي رساله حفلتنا الليله. شكر خاص للمنسق الفني لفرقه أريك شهاده ميرجان اللي استلم الفرقه بتفاني كتير كبير، وراح اطلع عليكم هلا ببرنامج جديد كليا. شكر لكل من ساهم بإنجاح هالحفلة ماديا أو معنويا، وشكر خاص لأهالي أعضاء فرقة أريك لثقتهم بجمعية الجيل الجديد نور سيروت. ولادكم أمانة بين إيدينا، وهالأمانة اللي زرعناها على مر الشهور الماضية رح تشوفوها على هالمسرح. أهلا وسهلا فيكم مرة جديدة، وبتمنى لكم سهرة ممتعة. عاش لبنان، عاشت أرمينيا، جتسي هاي جوابوتا، جتسي هاي مشاويتا، جتسي هاي اوتخانايا. Thank you.